Մարդ ես սիրելի հայրենակիցներ, փրչախումբը հանգիստ չի տալիս, չի թողնում, որ մարդ զբաղվի իր առօրյա գործերով, անպայման հանդես է գալիս հայտարարություններով, որոնց նկատմամբ անուշադիր լինել չես կարող։ Ուրեմն, որ ասում են վարազի նման այն երկոտանի մանդատակիրը, ինչ ասում, ասում է, մենք բանակում բայկատարուսիկ չենք ստացել։ Այդ աղա, բա երկու տարի առանց տարուսիկ, որ ֆռացել ես, քու կյանքին, քու առողջանը հեշ վտանգ չի սպառնացել, հը՞։ Եվ հետո ես չեմ հավատում, որ այդպիսի բան ա եղել, այսինքն, որ մայկա տարուսիկ չեն տվել, բայց եթե քեզ չեն տվել, ճիշտ են արել, որովհետև քու ջանդակը մենակ հարսանիքի պալատկեն կարա ծածկի, ի՞նչ մայկա տարուսիկ։ Ուրեմն, են Ավինյան Կոչեցյալը, քանի կար ուզում էր գազանանոցը տեղափոխեր կենդանաբանական այգի, եմ ել տեսա, որ այդքան քֆրտում են, ասում է պետքա բան անենք, ընդլայնենք, մի հարցնողը լինի, ասենք էս քաղաքի, էս երկրի գլխավոր խնդիրը կենդանաբանական այգին ընդլայնելն է, բայց մի վարկած ունեմ, մտածում եմ գուցե իրանց ԿՊԱ-ականներից մի քանիսին տեղավորելու խնդիր ունեն և վանդակ չկա ազատ, դրա համար էլ ուզում են կենդանաբանական այգին ընդլայնել։ Միմի էլ բանուգործը թողել ա Նիկոլ Փաշինը, անցել ա զինանշանին, նախ դա սահմանադրությամբ կարգավորվող հարց է, հանրաքվեով, բայց այդ զինանշանը ինչ ա խանգարում քեզ, թե էտել ես խոստացել փոխես այն քո բան թուրք ախպերներին, ու ինչ ա ասում, ասում ա ինձանից շատ բացառված ա ոչ մեկ չի սիրում հայրենիքը, լուրջ ես ասում, դե որ այտենց սատի մրցույթը հայտարարված, ես էլ ասեմ, սիրարվել եմ Ախուրյանցի անոյին, մեռնում եմ իրա համար, այդ քո ասած է, այդքանը հավանական։